Պարոնարությունյան, ինչքան դուք ափսոսեցիք, որ ձեզ հնարավորություն չունենք հարց տալու, նույնչապ ես, բայց քանի որ այս ձևաչափը կա, կօգտագործեմ ձեզ մի քանի հարցադրում անելու, ուսամ վերջում եզրափակիչ խոսքում, եթե ժամանակ լինի, կանրադառնանք։ Բժշկական ուղղվածության հետ կապված ոլորտի մասով հակադարձեցիք ընդդում անելով, թե իմ հնչեցրած տվյալները այդքան էլ չեն համապատասխանում իրականությանը։ Հիմա մի քանի մասնագիտություն ասեմ։ Օպտոմետրիստ, պարամեդիկ փրկարար, ֆարմացիստ, այնում առաջին բուժօգնություն ցուցաբերող մասնագետ, սոնոգրաֆիայի տեխնիկ եւ այլն եւ այլն։ Համաձայն եք, չէ՞, որ այս մասնագետները ամենևին էլ պարտավոր չեն եւ հեչ պարտադիր չի, որ գնան, ասենք, բժշկական համալսարանում, սովորեն, հետո գան, ասենք, դեղատանը աշխատեն։ Այս մարդիկ հենց քոլեջում պիտի ստանան այդ մասնագիտությունը, ձեռք բերեն այդ հմտությունները, գնան աշխատեն։ Իսկ եթե առողջապահության նախարարությունը ասում է, մեզ պետք չի, նախ դա դեռևս չի նշանակում, որ դա ամենաճիշտ ճանապարհն է, եկեք պարզ խոսենք, որովհետև նման խնդիր կա։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք, պահանջարկ չկա այդ ուսումնական հաստատություններում, բայց դրանից չի հետևում, չէ՞, որ էլ, ասենք, դեղատանը վաճառող չի լինելու։ Այսինքն, կա խնդիր, ընդհանրապես պետք է տվյալ պարագայում, ինչու ոչ երկու նախարություններով, նստել, մտածել, բա ոնց անենք, որ այդ հետաքրքրությունը առաջացնենք եւ մեծացնենք բժշկական ուղղվածությունների մասով քոլեջների նկատմամբ։ Եվ ոչ թե ասենք, դե ընդունելության ժամանակ զրո տեղ ա եղել, հետեւաբար ոչ մի բան չենք անում։ Երկրորդ հարցադրումս, նորից գալով, որ ասում եք, մենք մեծացրել ենք տեղերը, շատ լավ է, բրավո, ես գնահատում եմ իսկապես, բայց օրինակ, եթե մենք մեծացնում ենք տեղերը ու դեմենք վճարովի համակարգին, իսկ գուցե դա դրանով կարելի էր, ասենք, նույն միջին մասնագիտական ու նախնական մասնագիտականում ուսուցիչների սոցփաթեթը հավանություն արժանացնել երկու падգամավորներ, որ ներկայացնում էին բյուջեի ժամանակ, բայց մերժվեց մեր առաջարկը, կամ երբ որ մենք խնդրում էինք, որ գոնե քոլեջներում եւ ուսումնարաններում աշխատավարձը բարձրացվի, միգուցե կարելի էր բարձրացնել այդ ուսուցիչների աշխատավարձը, եթե այդքան շատ ռեսուրս ունի կառավարությունը։ Ես պնդում եմ, ռեսուրսները սահմանափակ են, առկա ռեսուրսներն էլ հնարավոր է էլ ավելի արդյունավետ օգտագործել։ Երբ մենք տալիս ենք այս հնարավորությունը վճարովի համակարգով, կոնկրետ ինչու եք դուք դեմ, եթե դուք եք որոշելու որ ոլորտն է առաջնահերթություն ու ինչ չափով, ինչ տեղերի քանակով պիտի տակ։ Ես դեռևս այս հարցի պատասխանը երրորդ ամիսն է չեմ ստանում, խնդրում եմ ձեր եզրափակիչ ելույթում կոնկրետ ասել, ինչու եք դեմ։ Շնորհակալություն։